Ծրագրի գործընկերն է Կարաս ազգային սնունդի ցանցը։ Բարև ձեզ, AMJ-ի հեռուստականի եթերում դարձյալ 30 րոպեն է, մենք ուղիղ եթերում ենք եւ այսօրվա թեման հայրենիք սփյուռք կապերն են։ Ինչպես է սփյուռքը պատկերացնում Հայաստանից, ինչ ակնկալիքներ ունի եւ ինչպիսի նոր ժամանակներում ինչպիսին պետք է լինի այդ համագործակցությունը։ Այսօր մենք ուղիղ կապ ենք հաստատում ուրեմն Եվրոպա, որտեղից Եվրոպայի հայերի համագումարի նախագահ պարոն Կարո Հակոբյանը կպատասխանի մեր հարցերին։ Մինչ այդ ասեմ, որ սեպտեմբերի 2-ին Գերմանիայի Քյոլն քաղաքում տեղի կունենա գիտաժողով, խորհրդաժողով, որը այսպեսի անուն է կրում՝ Նոր Հայաստան, Նոր Սփյուռք, եւ դա կազմակերպվել է Եվրոպայի հայերի համագումարի կողմից։ Այժմ կապ ենք հաստատում Եվրոպա պարոն Կարո Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան, եւ շնորհակալություն վաղ առավոտյան մեզ ձեր ժամանակը տրամադրելու համար, որտեղ ձեր մոտ ժամը 7-ն է առավոտյան, թե 8-ը, եթե չեմ սխալվում։ Պարոն Հակոբյան, մինչև թեման բացել է Նոր Հայրենիք, Նոր Հայաստան եւ Նոր Սփյուռք, այդպես է կոչվում, մի քիչ կուզեի իմանալ ձեր կազմակերպության մասին, Եվրոպայի հայերի համագումար, երբ է այն ստեղծվել, ինչ նպատակներով եւ որն է այսօրվա գլխավոր խնդիրը։ Մի քիչ ներկայացնեք ձեր կազմակերպության մասին որոշակի տեղեկություններ, այնուհետև կանցնենք արդեն թեմային։ Այո, խնդրեմ, Եվրոպայի հայերի համագումարը ստեղծվել է 2003 թվականին Եվրոպայի 16 երկրների ներկայացուցիչների ներկայությամբ Բրյուսելում։ Այնուհետև իր աշխատանքները շարունակել է եվրոպական երկրների, եվրոպական տարբեր երկրներում, հիմնական նպատակ ունենալով համահայկական, համազգային նպատակներ, այսինքն կազմակերպել Եվրոպայում հայկական միությունները, մշակութային, մարզական, հասարակական միությունների համագործակցությունը ստեղծել, երիտասարդության խնդիրը իսկապես լուրջ խնդիր է, ինչպես կարելի է երիտասարդներին ներգրավել ազգային գործունեության մեջ, հետաքրություն ստեղծել։ Միևնույն ժամանակ նպատակներից մեկը եղել է Հայաստան, Եվրոմիություն կապերի ամրապնդումը և ավելի արդյունավետ դարձնելը։ Հայաստան Սփյուռք կապերը նույնպես եղել են մեր նպատակների մեջ, հիմնական նպատակների մեջ։ Այնուհետև իհարկե ցեղասպանության հարցը, ցեղասպանության ճանաչման և դատապարտման հարցը եղել է կենտրոնական հարցերից մեկը, որ միշտ հետապնդել ենք, ինչպես սովոր է ասել Եվրոպական Պարլամենտում, Եվրոպայի տարբեր երկրներում աշխատանքներ են տարբեր այդ ուղղությամբ, և իհարկե չմոռանանք ասելու Արցախի հարցը միշտ եղել է մեր ուշադրության կենտրոնում։ Պարոն Հակոբյան, դուք ասացիք 12 կազմակերպություններ են ներառված այս համագումարի մեջ, այդպես է։ Ինչ կազմակերպություններ են դրանք, տարբեր եվրոպական տարբեր երկրներում գործող կազմակերպություններ են հայկական, թե այսպես ասեմ, 16 ավելի քան 16 երկրներից ներկայացուցիչներ, 16 երկրներից, այո, տարիների ընթացքին, այսինքն այս 15 տարիների ընթացքին տարբեր վերևայրումներ են ունեցել, եղել են միություններ, որոնք կազմակերպվել են, եղել են նոր միություններ, հիմնականում կարելի այսպես ասել, փորձը ցույց տվեց, որ Եվրոպայի հայերի համագումարի անդամ կարող են լինել թե կառույցները և թե անհատները, կան անհատներ, կարող անհատներ տարբեր երկրների մեջ, որոնք ունեն իրենց մասնակցությունը, հետաքրքրությունը, այնպես որ պետք է նրանց ներգրավել։ Եվ հիմնականում ասենք մենք, եթե Գերմանիայում ենք դրել այս անգամվա ժողովը, Գերմանիան լինելով Եվրոմիության կենտրոնական տեղում ավելի հարմար էր տարբեր երկրներից այնտեղ մասնակցություն ունենալ, և այլն, Հունաստանից օրինակի համար կա, Բելգիայից, Ֆրանսայից, Շվեդիայից, Բալթյան երկրներից և այլն։ Այնպես որ յուրաքանչյուր երկրի մեջ տարիների ընթացքին աշխատանքները այնպես էլ երևում, միտեղ մի երկրում ավելի ուժեղ, ինչ տարին ուրիշ տեղ։ Սա Սփյուռքի ցավալի կողմերից մեկն է, որ մենք չունենք այնպիսի կառույցներ, ներկայացական կառույցներ, որոնք կարողանան համատրել այս ուժը, ցրված ուժը, հիմնականը
պիտի ուսումնասիրեն թե պատճառը ինչ է, այո, որ չեն կարողանում հավաքական աշխատանք կատարել այնպես, ինչպես որ ցանկանում ենք, այնպես ինչ որ հնարավոր է։ Այո, հիմա այդ կառույցի մեջ, համագումարի մեջ այդ ավանդական կուսակցությունները կան, իհարկե նրանք որպես կուսակցություն հանդես չեն գալիս վարտասահմանում, նրանք հասարակական կազմակերպություններ են կամ հայդատի գրասենյակներ եւ այլն, դրանք ներգրաված են, թե իրենք ձեռնպա են մնում միավորման գործընթացների նկատմամբ։ Գիտեք ինչ, այսպես ասեմ, հիմա ավանդական կուսակցությունները բոլորն էլ իհարկե նույն հարթակի վրա չեն, մենք երբեմն ունեցել ենք համագործակցություն որոշ կարուսների հետ, երբեմն էլ հնարավոր չի եղել այդ համագործակցություն։ Ես այսպեսի բան պատմեմ ձեզ, օրինակի համար մի ժամանակ կար, որ եվ շատ ուժգին կերպով մենք աշխատում էինք Եվրոպարլամենտի հետ, եվրոպական կարուսների հետ, ցեղասպանության ճանաչման և դատապարտման ուղղությամբ, այնքան հարցը զարգացած էր, առաջացել, որ նույնիսկ այն ժամանակ դեսպանության քանալով մեզի ուզեցին հասկացնել, որ դուք միայն զբաղվեք մշակույթով, այդ հարցը թողեք մեզ։ Այսինքն դա իրենց մենաշնորն է, դուք նկատ ունեք դաշնակցությանը, հավանաբար, ես այդպես եմ ենթադրում, դա իրենց մենաշնորն է և որիշ ոչ ոք իրավունք չունի դրանով զբաղվել, այդպես։ Ցավալի է այս երևույթը, բայց համենայն դեպս մենք աշխատել ենք մեր գործունեությունը այնպես ծավալել, որ մեկը մյուսին չխաչացևի կամ չխանգարի, չենք ունեցել, ասենք, կոնֆլիկտ ստեղծել գիտակցելով և ճանաչելով, թե պատմական անցյալը, թե ներկայի, թե ներկան և թե նպատակները։ Այո։ Շատ լավ, հիմա վերադառնանք թեմային, փաստորեն ձեր գիտաժողովը հետևյալ անուն է կրում, Նոր Հայաստան, Նոր Սփյուռք, իդեպ ասեմ այդ գաղափարը նաև այստեղ Լոս Անջելեսում է շատ արդիական, քանի որ ունենք Նոր Հայաստան, պետք է ունենանք նաև Նոր Սփյուռք, որովհետև Սփյուռքը եւս չի ուզում շարունակել իրերի այն դրվածքը, որը մինչև հիմա եղել է։ Հիմա խնդրեմ, դուք մեկնաբանեք, ինչպիսին է Եվրոպայում Սփյուռքի վիճակը և ինչն է, որ պետք է փոխվի, այսինքն ինչ ակնկալիքներ ունեք այսօրվա հեղափոխությունից հետո այսօրվա հայաստանյան իշխանություններից և նաև ժողովրդից, և նաև ինչ եք ուզում փոխել Սփյուռքում, մի քիչ այդ մասին խոսենք։ Դեսեք, Հայաստան Սփյուռք հարաբերությունները այս վերջի 10-20 տարիների ընթացքին այնպիսի ուղղություն են ունեցել և այնպիսի ընթացք է եղել, որ կարելի ասել անառողջ իրավիճակ է ստեղծել, Հայաստանից կապը Սփյուռքի հետ չի եղել հասարակ ժողովրդի հետ, չի եղել այն մտավոր խավի հետ, մտավորական խավի հետ, այդ կապը չի եղել այն մարդկանց, այն կառույցների հետ, ովքեր ունեցել են պոտենցիալը օգտակար լինել Հայաստանին և հայրենիքին։ Այսինքն հենց այն վիճակը, լճացած վիճակը, ինչ որ Հայաստանում է տեղի ունեցել, նույնն էլ ուրեմն գոյություն է ունեցել Սփյուռքի մեջ, և դա ստեղծել է Սփյուռքի մեջ անտարբերություն, այսինքն հույսը կտրած մի ժողովուրդ, հատկապես Եվրոպայի մեջ, որ երբ որ Հայաստանից այն ներուժը, այն շունչը, այն ազգային շունչը, որ պիտի իրենք ստանային, չեն ստանում, բնականաբար հուսահատության ալիքը տարածվում ամեն տեղ, և հատկապես այս վերջի տարիներին, 5-6 տարիների ընթացքին այդ անտարբերությունը չափազանց է, և միանգամից գալիս է Թավշյա հեղափոխության ալիքը, Թավշյա հեղափոխությունը հաղթանակի է հասնում, Հայաստանի մեջ փոխվում են իշխանությունները, Հայաստանի մեջ նորից վերակենդանանում է, վերածնվում է ապրելու, գոյատևելու, զարգանալու հեռանկար ունենալ այս և այդ լավ տեսլական ապագայի նկատմամբ, Սփյուռքն էլ ուրեմն մենք տեսանք, որ մասնակից եղավ դրան, որտեղ սպասելի էր և տարբեր երկրներում, տարբեր քաղաքների մեջ Սփյուռքը ցույց տվեց, որ ինքն էլ հենց նույն մտահոգություն ունի, ինչ որ Հայաստանում Թավշյա հեղափոխության կերտողներն են ունեցել։ Բնականաբար այս խնդիրը, այս հարցը նոր տարաշրջան է բացում մեզ համար,
եւ սա երևի յուրաքանչյուր ազգի համար ամեն 50 տարին մեկ, ամեն 100 տարին մեկ է պատահում։ Եվ մենք այս նոր հույսը, որը ստեղծվեց ըստ Սփյուռքի մեջ, պիտի կարողանանք ռեալիզացնել, պիտի կարողանանք իրականություն դարձնել, եւ ժամանակն է, որ ժամանակ չպիտի կորցնենք եւ կարողանանք համախմբել այն նպատակների շուրջ, համահայկական համազգային այն նպատակների շուրջ, ինչ որ երազել ենք մենք երկար դարեր։ Դրա համար Եվրոպայի հայերի համակումարը, լինելով համաեվրոպական կառույց, լինելով այնպիսի կառույց, որը իր այս գործունեության տարիների ընթացքին, 15 տարիների ընթացքին կարողացել է վստահություն սերմանել ոչ միայն ասենք Եվրոպայի մեջ, այլ նաև Հայաստանի մեջ, ներկա իշխանությունների մեջ, տարբեր հասարակական կառույցների մեջ, եւ ուստի մտածեցինք անպայման կազմել այսպիսի մի հատ խորհրդաժողով, սա կլինի նախասկիզբը իրականության մեջ, առաջին խորհրդաժողովն Եվրոպայի մեջ, որի հիմնական նպատակները ես կարող եմ այսպես ասել. առաջինը ուսումնասիրել Հայաստանում անցյալ ռեժիմի գործունեությունը և արդյունքները, ուսումնասիրելով տեսնել ինչ հնարավորություններ ունենք մենք և Հայաստանը ինչ ուղիով է գնում, և մենք որպես Սփյուռքում ապրող հայություն ինչպես կարող ենք համագործակցել այս նոր իշխանության, հեղափոխական իշխանությունների հետ, որպեսզի կարողանանք հասնել այն մեր վեհ նպատակներին, ինչ որ ուզում ենք, զարգացումն են և այլ։ Երկրորդ թեման կապվում է Հայաստան-Եվրոմիություն կապերի շուրջ, թեպետև այս ուղղությամբ մենք միջի աշխատել ենք, բայց հիմա արդեն հարցը փոխվում է, այնպես որ մենք Եվրոպայում ապրող հայերս ինչ ներգործություն կարող ենք ունենալ, որպեսզի Եվրոպան Հայաստանի նկատմամբ ավելի անաչառ, ավելի դրական, բարյացակամ մոտեցումներ ունենա, և նկատի ունենալով այս վերջերս կնքված Հայաստան Եվրամիություն համապարփակ համաձայնագիրը և հետո Թավշյա հեղափոխությունը, մեր պահանջը պիտի լինի Եվրոպայից, որ դուք ուզում էիք այստեղ կոռուպցիայի դեմ պայքար լինի, ահա տեսեք, պայքարը գնում է այն իրական ուղիով, ինչ որ պիտի լիներ, ինչ որ անցյալում իրենք բյուջեներ են հատկացրել, հսկայական բյուջեներ հատկացվել է Հայաստանի իշխանություններին կոռուպցիայի դեմ պայքարելու համար, կոռուպցիոներին, որպեսզի նրանք պայքարեն կոռուպցիայի դեմ։ Այո, եւ ունենք երրորդ ուղղությունը, հիմա հերթով կբացենք այդ թեմաները, պարոն Հակոբյան, ունեք նաև երրորդ ուղղությունը, այդպես է, դուք թվարկեցիք երկուսը։ Այո, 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 երրորդը, որ իսկապես շատ կարելի է, սա ունի կազմակերպչական բնույթ, այո, տասնյակ տարիներ Սփյուռքի մեջ մարդիկ աշխատել են, տարբեր կառույցներ, տարբեր միություններ, մեկը մյուսից անջատ, կտրված, հնարավոր ցկտում եղել է, որպեսի համատրեն այս կառույցները, որպեսի դառնա մեկ օրգան, մեկ ուժ, չենք ասում մեկ կերպ մտածել, բայց մենք ունենք համակարգված գործողություն, համազգային նպատակներ, որոնց շուրջ հնարավոր է ուրեմն աշխատել միասին, այդ ներուժը, որ գոյություն ունի Սփյուռքի մեջ, համատրել, բայց դժբախտաբար չենք հաջողել։ Այ ինչու, ինչու, ես ուզում եմ ձեզ հարցնել, ինչու, ինչն է խանգարել, ես մոտավորապես գիտեմ պատասխանը, որովհետև նույն վիճակն էստեղ է, բայց ուզում եմ նաև լսել եվրոպահայերի կարծիքը, ինչու չի ստացվում միավորել, ովքեր են խանգարողները, ես գիտեմ, որ շատ խանգարողներ կան, արդյոք դա միայն դրսի գործոններն են, թե նաև ներսի ուժեր կան, որոնք ինչպես այստեղ օրինակ դաշնակները չեն ուզում, որպեսզի այդ մենաշնորը իրան ձեռքից բաց թողեն, կամ չգիտեմ, մեկ ուրիշը establishment, այդտեղ էլ կա, ինչպես դուք ասեք, մոնոպոլիաներ կան, որ իրենք չեն ուզում զիջեն մյուսներին, և դա ցանկացած միավորում դա իրենց դեմ է։ Ես նկարագրեցի Լոս Անջելեսի իրավիճակը, հիմա խնդրում եմ դուք Եվրոպահայերի տեսակետից բացատրեք խնդիրը, արդյոք դա նույնն է։ Գիտեք, ես ձեր ակնարկած հարցը
Միայն չի վերաբերում Լոս Անջելեսին, Ամերիկային կամ Եվրոպային կամ տարբեր, այսա վերաբերում ամեն տեղ, միջին արևելքի երկրներին, Հայաստանից դուրս, կարելի այսպես ասել, վերաբերում ամեն տեղ, հարցը նույնն է, մի տեղ մի քիչ ավելի շատ, մի տեղ ավելի քիչ. Եթե կա մի երկիր, օրինակ, համար ուր կամ երկրներ Եվրոպայի նման, որ որոշակի ասենք ազատություններ կան, մարդիկ կարող են հավաքվել, այստեղ ասենք դաշնակցության մենաշնորհ ուժը թեպետև քիչ է լինում, բայց նկատի ունենալով եկեղեցին, հա, եկեղեցներ ունի մենաշնորհ, ես մասամբ եկեղեցու քանալու, եկեղեցու միջոցով, առաջնորդային միջոցով, Անտիլիասի ասենք Կիլիկյան կաթողիկոսության միջոցով իրենք այս խնդիրները առաջ են տանում իրենց նպատակով, իրենք կազմակերպված են, և դրա համար իրենց մեջ արմատավորված է, իրենց, ես որպես պատմական բանով եմ անցկացված հարցը անում, արմատավորված է այդ մենաշնորը, որ միայն իրենք կարող են փրկել հայությանը և իրենք են, որ պիտի աշխատեն, ես մի օրինակ ասացի եմ. Եվ 100 տարի այդպես չեն կարողանում փրկել, կներեք, որ ընդհատում եմ. Սա իրականություն է, հիմնական պատճառը սա է, որ խոչընդոտը նաև որ այն ուժերն են, որոնք չեն ցանկացել. Ինչու, որովհետև դրանով մենաշնորը կվերանա, հենց այնպես, որ Հայաստանի մեջ հեղափոխություն է լինում, մենաշնորներ կան, և մենաշնորները պիտի վերանան, որպեսի մարդիկ զարգանան, նույն մենաշնորը սպիրկի մեջ, կարուշների մեջ, կազմակերպությունների մեջ, և այլն, և եթե խանգարի ցանկամանքները ոչ միայն արտաքին են, ինչպես դուք ասացիք, հիմնականում ներքին են, եթե այդ ներքին խանգարումները չլինեն, արտաքինը այնքան չի կարող ուժ ներգործել մեր մեջ. Եվ հիմա ժամանակն է, և տեսեք, այս ուժերը ամբողջ սփյուռքի մեջ, Եվրոպայի մեջ նույնպես, հազիվ թե 4-5% լինեն ժողովրդի, 90%-ը… Ես կասեի ավելի քիչ, 1-2% կարելի ասել. Այո, հիմա չգնանք, այո, մանր հարցերի շուտ, բայց սա իրականություն է. Եվ մենք նոր Հայաստան, նոր սփյուռք ասելով, իրականության մեջ մենք դուր կամ չենք փակում որևէ մի ուժի նկատմամբ, այդ մենաշնորհությունը կոյություն չունի մեզ համար, մենք պիտի աշխատենք, որպեսի կարողանանք այս պատմական առիթը, որ ստեղծվել է, կարողանանք օգտվել և կազմակերպել մեզ սփյուռքում, դրա համար հարկավոր է նոր սփյուռքը, և որ անունը դրենք նոր սփյուռք, այսինքն նպատակը այն է, որ մենք հավաքենք սփյուռքի ներուժը այդպիսի կառույցների մեջ, որոնք ունենան ներկայացուցչական համակարգին, ներկայացուցչություն և վստահություն ներշնչի, սա է հիմնականը, այս ճանապարհին ովքեր որ ցկտեն, մենք կօգնենք իրենց, և ովքեր որ ցանկություն ունեն, իրենք պիտի օգնեն մեզ. Հիմա այս ճանապարհի մեջ դաշնակցականները կգան, շատ բարի, բաց է, թող մենք շարունակենք մեր ճանապարհը։ Իդեպ ասեմ, որ նմանատիպ մի ժողով այստեղ էլ է սկսվել և շարունակում, հենց այսօր հերթական նիստը տեղի ունեցավ Գլենդելում, որտեղ որ տարբեր կառույցներ, տարբեր կազմակերպություններ, որոնք, ինչպես դուք ասացիք, պարտադիր չէ, որ միանման մտածեն, մեկը կարող է լինել լիբերալ, մյուսը պահպանողական, մյուսը սոցիալիստ, նույնիսկ, չգիտեմ, կոմունիստ, բայց կան թեմաներ, որոնք ընդհանուր են բոլորիս համար, դա Հայաստանն է, դա մեր համայնքն է, այսինքն այն հարցերի շուրջ, որոնք ընդհանուր են բոլորիս համար, մենք պետք է կարողանանք հանդես գալ միասնական պլատֆորմով, և այսօր վերջին շրջանում սկսվել է հեղափոխության օրերից սկսած, և շարունակվում է, այսպես պարբերաբար հավաքներ են տեղի ունենում, և ես կոչ եմ անում բոլոր սփյուռքային իրենց համայնքներում ակտիվանալ և սկսել այդպիսի պրոցեսներ, որովհետև իսկապես այդ քնած մեռած վիճակը, որը ձեռնտու է նախկիններին, նախկինները ես նկատում եմ սփյուռքում, հա, ասենք establishment-ին, են մարդիկ, որոնք այսպես իշխանությունները փոխվել են, իրենք մնացել են, բոլոր իշխանությունների հետ լավ են եղել, հա, հիմա էլ են փորձում լավ լինել, բայց պարզ է, որ իրենք բիզնես են անում, հուսով եմ դուք համաձայն կլինեք ինձ հետ, նույնը կատարվում է նաև Եվրոպայում, որովհետև ասեմ, այս թեմաների քննարկման ժամանակ բազմաթիվ հեռախոսազանգեր, իմեյլներ և այսպես անհատական նամակներ եմ ստացել Facebook-ով, Եվրոպայի կողմից, նույնիսկ անգամ նաև միջին արևելքից, կներեք, մի քիչ երկար ստացվեց, հիմա ինչ պետք է անել, լավ, հավաքվեցինք, քննարկեցինք, ինչ կազմակերպչական, ինչ
մեխանիզմներ եք տեսնում։ Տեսեք, գիտեք, կներեք, որ նորից եմ ընդհատում, ուղղակի տեսեք ինչի համար եմ դա հարցնում, որովհետև այդ նույն դաշնակցությունը ընչակյան, չգիտեմ, ես չեմ ուզում կոնկրետանալ դաշնակցության վրա, որովհետև այնտեղ կան նաև այլ կուսակցական, որոնք դրանք պարակտել են միշտ ամենքները։ Դրանք ուրեմն ունեն փողեր, ունեն կապեր, ունեն հնարավորություններ, ի տարբերություն այն նոր սկսնակ կառույցների, որոնք չունեն եւ որոնք խեղդվել են միշտ, ամեն անգամ երբ որ մի նոր բան է ստեղծվել, նրանք խեղդվել են անմիջապես։ Հիմա դուք ինչպես եք տեսնում ելքը, ինչպես կարողանալ կայացնել համընդհանուր մի կառույց, որպիսի նրանք չկարողանան ճնշել այդ։ Դեսեք, հետաքրական խոսք է, որ դուք ասացիք, մեր հայկական ժողովների մեջ 3 ժամ, 4 ժամ, 5 ժամ ժողով ենք անում, խոսում ենք, վերջի րոպեին, որ դուրս պիտի գնանք, ասեցին, ինչ որոշեցին, պարզ չի, յուրաքանչյուր աղաբաշխումը տուն, արդեն չի իմանում, ասենք խոսում ենք, այս անգամ իրականության նպատակը ճիշտ հակառակը պիտի լինի, յուրաքանչյուր անհատ, եթե կոնֆերանսից դուրս եկավ, զգաց, որ ինքը անելիք ունի, այն ժամանակ մենք քաջով ենք, հիմա ինչ պիտի անենք, տեսեք, նյութականը շատ կարևոր է, ես նյութականով ճնշել եմ մեզ իսկապես, չէ մանրամասնությունների մեջ, բայց այստեղ մնում է մեր կազմակերպչական ուժը, մենք, այսինքն առաջին հերթին պիտի ծրագիր ունենանք, այդ ծրագիրը պիտի գործնական ծրագիր լինի, և քայլ առ քայլ պիտի առաջ գնանք, այսօր գիտություն է, այսինքն հասարակական աշխատանք տանելը գիտություն է, եթե մենք չոք տվենք այդ ժամանակակից գիտությունից, ձևերից, մեթոդներից եւ այլն, դեռ չենք ասում, դրա համար առաջին հերթին գիտական մոտեցում պիտի լինի եւ այնպիսի ծրագիրներ դրվեն, որ հնարավոր լինի իրագործել։ Հիմա եթե խոսում ենք կազմակերպչական առումով, արդեն այսպիսի մոտավոր գաղափար կարելի է տալ, ուրեմն բավականին աշխատանք եղել այս ուղղությամբ, ես կարող եմ ասել, կան անհատներ մեր կազմակերպությունից, որոնք թեորիկ կերպով, դասական կերպով մտածել են այդ ուղղությամբ ինչ անեն, մենք պիտի կարողանանք յուրաքանչյուր երկրի մեջ, ըստ այդ երկրի, հիմա եթե կենտրոնանանք եվրոպական երկրների մեջ հնարավորությունը, ըստ այդ երկրներում ապրող հայության կազմակերպել այնպիսի մի, ասենք, տեղեկատվական բանկ, database, ինչպես ասում են, որոնք մասնակցում են այդտեղ, այս պիտի քարոշություն լինի մարդկանց մեջ, որ ինչ նպատակով այս պիտի կատարվում է, և այստեղ արդեն արձանագրվում են բոլոր տվյալները, մասնակիտությունները, ապրելու տեղերը, ցանկությունները, և հետո գնալ, հետո երկրից երկիր, քաղաքից քաղաք, կարելի է այս ուղղությամբ առաջ գնալ, հավաքել մարդկանց database-ների մեջ, հետո ըստ դրանց կազմակերպել ուրեմն ներկայացական սիստեմ, ընտրական սիստեմ, ուրեմն եթե մեր քաղաքում օրինակի համար հիմա ես Շվեդում բնակվում եմ, Ուպսալա քաղաքի մեջ կան ասենք 2000 հայություն եւ այլն, կամ ընդհանուր Շվեդի մեջ 10000 12000 հայություն, այս 10000 12000 հայությունից գուցե 5000-ը 6000-ը տեղավորվեն այս database-ների մեջ, սա ընդհանուր կմախքին եմ ասում, այսին մանրամասնությունները չեմ ասում, և հնարավոր կլինի ընտրական սիստեմը ստեղծել, այդ մեկ, հետո, ես եվ որ ունեցանք, դու արդեն հասարակական ուժ ես ստանում այդ երկրի մեջ, դու կարող ես ուրեմն գրանցվել, և նյութական արդեից կարելի ասին, հսկայական բուջե կոյությունը Եվրոմության մեջ, որը պիտի տրամադրվի իր քաղաքացիներին, այդ քաղաքացիները տարբեր ազգություններ կարող են, ազգային փոքրամասնությունների ծրագրեր կան եւ այլն, այո, այսինքն հնարավորությունները կան, և մի է պետք է կազմակերպել, այդ մարդկանց գտնել, և կա, այստեղ մի խնդիր է, որ մինչ հիմա եթե ասենք չենք կարող ասել հաջողել, այդ վստահությունն է, որ ով պիտի ձեռնարկի այս գործը, ովքեր պիտի այս գործը անեն և այլն, գուցե դուք Լոս Անջելեսում ասենք ունեք խմբեր, որ ես աշխատանքով զբաղված են, միջին արևելքում մարդիկ կան, որ զբաղված են, Եվրոպայում զբաղված են, միմյանցից տեղյակ չեն, միմյանցից լուր չեք, ես եվ որ տարածվես ես ներկա տարի մեջ, ուրեմն կարելի է կապ հաստատել և սա դարձնել ընդհանրական, ես հիմնական քայլերն եմ։ Նախկինում միգուցե նաև չի ստացվել, որովհետև տեղեկատվական պակաս էր եղել և ժողովրդի մեջ,
նույն համայնքի ներսում եւ նաեւ տարբեր համայնքների։ Հիմա Փառք Աստծո 21-րդ դարձ ինֆորմացիոն դարաշրջան եւ վարկյանների արագությամբ կարող է ինֆորմացիան տարածվել։ Եվ ես կարծում եմ, դուք ինչպես եք ընդունում այն գաղափարը, որ կարելի է ստեղծել ոչ միայն համայնքային, այսպես համակարգող մարմիններ, այլև ողջ Թուրքիի մասշտաբով։ Ենթադրենք, դուք կապվում եք Լոս Անջելեսի հետ, Լիբանան, Մոսկվա եւ այլն, այսպիսի ինչ որ համասփյուր համակարգող, դրա համար պետք է տեղերում ակտիվություններ սկսեն եւ կարծում եմ այդ տեղեկատվական հոսքերի շնորհիվ կարելի է ակտիվացնել ողջ Թուրքիա։ Ես մի բան ասեմ, ասի ես նպատակ նաև որ եթե տեղական մասշտաբով դառնում ես, արդեն հեռանկարը պիտի ունենաս, որ ասես պիտի հետո միանան։ Ասի ես առաջին քայլն է, որ հետո դառնա համասփյուրյան, ասենք հիմա անունը չտանք, ասենք քորը տարանի նման մի բան։ Այո։ Համասփյուրյան ուրեմն կոնգրես եւ այլն, որոնք ներկայացական մարմիններ են ունեն, եւ հետո ես մի փոքր գաղտնիք եմ բացեմ այստեղ, որ հետո եթե խոսքը գնում է Հայաստանը սփյուռք կապերի մեջ, Հայաստանը ինչ դերակատարություն պիտի ունենա, սփյուռքը ինչ դերակատարություն պիտի ունենա Հայաստանի քաղաքական հասարակական գործերի մեջ, ահա եթե դու ունես ներկայացական այս կառույցը, այս կառույցը իր հսկայական ուժով, գիտական, կրթական, տնտեսական ուժով հսկայական հնարավորություն կստեղծի Հայաստանի համար, Հայաստանի զարգացման համար, մանավանդ նկատի ունենալով մեր արևելյան ու արևմտյան հարևաններին։ Եվ երբեմն էլ խոսք լինում էր, օրինակի համար, ասենք Հայաստանը ունենա երկպալատ համակարգ, եթե լսել եք։ Այո, այո, լսել եք։ Մենք բավականին շատ աշխատել ենք վերին պալատի մոտ։ Ես հիմա չեմ ասում այո կամ ոչ, բայց ուսումնասիրել կարիք կա, այսինքն հիմնականը այն է, եթե նույնիսկ նպատակ կա նման խնդրի համար, եթե ներկայացական համակարգ գոյություն չունի, ոչ մի բան չի ստեղծվի։ Այո, դուք պատասխանեցիք իմ հաջորդ հարցին, որ ես արդեն ուզում էի ձեզ տալ, դուք արդեն պատասխանեցիք, բայց այնուամենայնիվ մի քիչ բացենք։ Հիմա շատ է խոսվում Սփյուռքի կողմից հատկապես, Սփյուռքի մասնակցություն, ինչպես դուք նշեցիք, ընտրելու եւ ընտրվելու իրավունքի մասին է շատ խոսում։ Ըստ ձեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացողի, իհարկե հայերը, սփյուռքի հայերը, ինչ մասնակցություն պետք է ունենան, ոչ թե կարող են, այլ պետք է ունենան Հայաստանի կյանքին։ Ես նկատի ունեմ ընտրովի մարմիններում նրանք կարող են ներկանալ որպես ասենք թեկնածուներ, այսինքն ընտրվելու իրավունք պետք է ունենան թե ոչ, եւ նաեւ ընտրելու իրավունքը, իհարկե, որը 2003 թվականից հանվել է Քոչարյանի օրոք։ Դուք սա ամենից տարարական պրիմիտիվ իրավունքն է յուրաքանչյուր անհատի, անկախ որ երկրում է ապրում, որտեղ ապրում, եթե ինքը քաղաքացի է մի երկրի, այդ երկրի հասարակական, տնտեսական, քաղաքական կյանքի մասնակից դառնալու։ Այսինքն այդ ընտրությունը ընտրելու իրավունքը 10 օրից հետո Շվեդիայի մեջ ընտրություններ են։ Ուրեմն այն մարդը, որ ուրեմն Շվեդիայի քաղաքացի է, բնակվում է Ամերիկայի մեջ, իրավունք պիտի ունենա ցանկը, կգնա տեսանակումները եւ ցանկը տա այդտեղ։ Սա այնքան բնական երևույթ է, որ նույնիսկ կարելի չի հարցականի տակ դնել, բայց ցավոք, ինչպես դուք նշեցիք, 2000 ուրեմն Սահմանադրության մեջ ուրեմն այնպես եղավ, որ իրավունք չունեն նրանք, որոնք Հայաստանը չեն ցային, դա սա ապակայի խնդիր է, եւ ես կարծում եմ անպայման պետք է սա համար ես կգտնել։ Նույնիսկ այն յուրաքանչյուր անհատ, որ նոր հիմա Հայաստանի քաղաքացի է դառնում, պիտի իրավունք ունենա մասնակցելու քաղաքական հարցերին։ Հիմա սա ուրիշ խնդիր է, չեք մտնում մանրամասնությունների մեջ, այսինքն որտեղ կարող է ընտրվի, որտեղ չի կարող, բայց այս հիմնական իրավունքը անպայման պիտի կենթանացվի, այսինքն սա պիտի նորից իրականություն դառնա։ Եվ ներկայի իշխանություններն էլ, ասենք հենց այս մտահոգություն ունեն, իրենք ցանկություն ունեն, որ Եվրոպան Սփյուռքի իրենց հայրենակիցները կարողանան մասնակից լինել հայաստանյան քաղաքական հասարակական կյանքին։ Հուսանք, որ դա այդպես կլինի, բայց գիտեք, կան շատ քաղաքական ուժեր Հայաստանում, նույնիսկ իշխող թիմում կան մարդիկ, որոնց հետ զրուցել եմ, իրենք այսպեսի մի, չեմ ասում կառավարության ներկայացուցիչներ, ուղղակի ասենք իշխանամետ ուժեր,
Նրանք այսպեսի թեզ են բերում, որ իրենց երեխաների կյանքը չեն կարող վստահել մարդկանց, որոնք բնակվում են դրսում։ Այսինքն, չի կարելի ընտրելու իրավունք տալ սփյուռքային, եթե ուզում ես ընտրել կամ ընտրվել, ուրեմն արի եւ բնակվիր Հայաստանում։ Դուք ինչպես եք արձագանքում այդ պնդումներին։ Եթե մարդ ընտրվում է Սփյուռքից, ընտրվում է աշխատանքատերում, բնականաբար եթե աշխատանքի կենտրոնը Հայաստանում է լինում, պիտի գնա Հայաստան։ Իսկ ընտրելու իրավունքը չի կարելի իրենից խլել։ Ինձնից, եթե ես Հայաստանի քաղաքացի եմ, ինձնից չեն կարող խլել իմ ձայնը, որ ես իրավունք ունեմ ասեմ ով լինի։ Մյուս կողմից, եթե Հայաստանի սահմանադրությունը թույլ տա ինձ օգտվելու իմ մասնագիտությունից, բնականաբար դրամը ելքներ կգտնվի, դու որտեղ պիտի աշխատես, որտեղ չաշխատես։ Մի ուրիշ խնդիր կա այստեղ, ես ուզում էի ասել։ Սուղությամբ ծայրահեղ մոտեցում կա, ասենք, անվտանգության վերաբերյալ։ Նույնիսկ այսպեսի կարծիք կա, որ Սփյուռքը ինքը վիրուս է, եթե բան լինի մասնակցի ընտրություններին և այլն, և մեր անվտանգությունը կվտարի։ Իհարկե, ես դեմ չեմ, որ անվտանգության մասին անպայման խոսվի, անպայման կոնկրետացվի և այլն, դա իր տեղը, բայց եթե մարդ չի ուսումնասիրել, ինչի մասին է խոսում, ինչ անվտանգության կամ վտանգության մասին պիտի լինի։ Այսինքն, եթե մի մարդ ընտրվում է Հայաստանի մեջ աշխատելու, ասենք, որևէ գերատեսչության մեջ պաշտոն ունենալու համար, այդտեղ կան օրգաններ, կան մարմիններ, այդ մարդում պիտի ճանաչեն և այլն, և իր աշխատանքից մնի։ Եթե այդ մարդը տեսած այն մարդը չի, որ այդ աշխատանքի համար պիտի լինի կամ վտանգի, չեն ընտրի։ Բայց որը փակել, սխալ մոտեցում է։ Գիտեք, այդ պնդումները, թույլ կտաք ես երկու բառով ասեմ, թե եթե Սփյուռքում են ապրում, նույնիսկ Ռուսաստանում, ուրեմն նրանք կարող են ճնշման ենթարկվել և այլն, քաղաքական ուղղությունների զոհ դառնան և այլն, ես պատասխանում եմ, այդ քաղաքական ուղղությունները, ճնշումները Հայաստանում շատ ավելի շատ են, քան Ռուսաստանում, անգամ էլ չեմ խոսում Միացյալ Նահանգների մեջ, վխտացող աղանդները Հայաստանում, գործակալական ցանցերը, սորսական գրանտները, դրանք ավելի շատ մեծ ազդեցություն ունեն Հայաստանի բնակչության այդ ընտրողների վրա, քան ասենք մեր կամ ձեր կամ առավելևս Ռուսաստանում բնակվող որևիցե մեկի վրա և այլն։ Այսինքն դա կարևոր չէ, դու որտեղ ես ապրում, եթե քաղաքական ազդեցություն կա, ուրեմն կա։ Իմ կարծիքով Հայաստանում ավելի շատ կա այդպիսի ազդեցություն, քան Սփյուռքում։ Այո, ես լրիվ համաձայն եմ ձեզ հետ, մանավանդ հիմա մենք Եվրոպայում ապրում ենք, եթե ընդունում ենք, ասենք, Եվրոպան համենայն թեպես որպես հասարակություն, զարգացած հասարակությունը իր իրավունքները և այլն, այդ մարդիկ թույլ չեն տա իրենց այդ իշխանությունները նույնիսկ այդ աստիճանի հասնեն իրենց հասարակական քաղաքական համոզմունքների դեմ գործելու։ Հիմա երկրից երկիր իհարկե կան որոշ տարբերություններ, բայց այդ հիմք չի դառնա, որ փակել դռները այն մարդկանց առջև, որոնք կարող են օգտակար լինել իրենց հայրենիքին։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, մեր ժամանակը մոտեցավ ավարտին, ասեմ, որ իմ հյուրը պարոն Կարո Հակոբյանն էր, Եվրոպայի հայերի համագումարի նախագահը, և նշեմ, որ այս կիրակի օրը Գերմանիայի Քյոլն քաղաքում տեղի ունենալու այդպես համաժողով, նոր Հայաստան, նոր Սփյուռք թեմայով, սա թեմա է, որը հետաշխում է ամբողջ Սփյուռքին, ասեմ, որ այս տեսանյութը տեղադրվելու է նաև սոցիալական ցանցերում, YouTube-ում, բոլոր նրանք, ովքեր ես համոզված եմ, այսպես Սփյուռքի տարբեր հատվածներից ասելիք ունեն այս թեմայով, դուք կարող եք կոմենտների բաժնում գրել ձեր տեսակետները, ձեր կոորդինատները, թող դառնա այսպես քննարկման մի թեմա, և պարոն Հակոբյան, մենք հուսով ենք նորից կապի մեջ կլինենք գիտաժողովից հետո և ընդհանրապես նաև ինֆորմացիայի, փորձի և այլ փոխանակման առումով։ Շնորհակալություն ձեզ ժամանակի համար։ Շնորհակալություն, ես նույնպես հաջողություն եմ ցանկանում ձեզ և ձեր հանդիսատեսին։ Եվ ձեզ շնորհակալություն, սիրելի բարեկամներ, մենք կհանդիպենք անպայման։ Ի դեպ ասեմ, վաղը մեր մոտ ուղիղ եթե չի լինի, որովհետև մենք մեկնում ենք Ֆրեզնո, այնտեղ տեղի ունենալու Վիլյամ Սարոյանի տուն-թանգարանի բացումը, եթե հասցնենք, կարող ենք տեսանյութ ուղարկել և ցուցադրել, եթե ոչ, կհանդիպենք երկու շաբթի առայժմ։